Տիկին Զոհրաբյան, նախես դատական գործի մասին շարունակվող եւ սրան զուգահեռ process-ների փաստացի թիրախավորվում են իշխանության հետ անհամաձայնություն հայտնող մարդիկ, վերջին օրինակը հենց 3 էր։ Սամվելը Վարդանյան, այո, նախ սկսենք Արմենի դատավարությունից։ Մի քանի օր առաջ կրկին Նիկոլ Փաշինյանը, նիստը նախագահող Նիկոլ Փաշինյանը, որտեղ ինձ համար էստեղ դատավորի արթունին նստած չէ, դատավոր Դոլմազյանը, նստած է Նիկոլ Փաշինյանը, եւս 3 ամսով երկարաձգեց Արմեն Աշոտյանի կալանքը։ Սա Հայաստանի 3-րդ հանրապետության ամենախայտառակ, ամենաամոթալի քաղաքական հետապնդումներից է, եւ ես միջազգային բոլոր կառույցներին, իհարկե ես հասկանում եմ, որ իրենք փորձում են հնարավոր որինս աչք փակել այս քաղաքական հաշվեհարդարների վրա, բայց իրենք չեն կարողանալու շարունակել իրենց անամոթ եվրայոնջա գործունեությունը։ Տեղեկացրել են, որ սա ոչ միայն քաղաքական հաշվեհարդար է, այլ նաև այն, ինչ կատարվում է Արմեն Աշոտյանի, Նարեկ Մալյանի, Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի, Մամիկոն Ասլանյանի հետ, սա Եվրոպայի խորհրդի ընդունած բազմաթիվ կոնվենցիաներով նաև հաշտանգում է կոնկրետ Արմեն Աշոտյանի դեպքում 10 ամսից ավել պահել, այն դեպքում երբ չկա հանցակազմ, չկա դուժող, սա ոչ միայն հակաիրավական է, այլ նաև կրկնում եմ Ժնևյան բազմաթիվ կոնվենցիաներով սա խոշտանգում է։ Ինչ վերաբերում է, այո, 3 տեղի ունեցած դեպքին, որ ազատամարտիկ Սամվել Վարդանյանը, ով մասնակցել է 44-օրյա պատերազմին, հայրը մասնակցել է Արցախյան առաջի պատերազմին, մայրը, ուրեմն Ադրբեջանում սկիզբ առած հայասպանության մորթից հազիվ փրկված գետաշենցի է, ես մանրամասն նայել եմ կադրերը, չկա որևէ բռնություն, չկա որևէ բռնության կոչ, կա մարդու տեսակետ, կա ընդամենը վերբալ խոսք, Սամվելի տեսակետը, այս իշխանության ներկայացուցչի հանդեպ փոխարենը, կա բռնություն, ես այդ պատգամավորի անունը չեմ հիշում, Հակոբ Ասլանյանի կողմից, նա է, որքան հասկացա, ուրեմն վիճաբանությունից, հարվածում քաղաքացուն, ով փորձում է իր տեսակետը հայտնել, կրկնում եմ, ես ինքս ուրեմն եթե խուլիգանության մեղադրանք է առաջադրվում, ապա 18 թվականից սկսած իրավապահ համակարգը օրական 1000 հատ խուլիգանության մեղադրանք պիտի առաջադրեր Նիկոլ Փաշինյանից սկսած մինչև բոլոր կալիբրի ուսապարկերը, երբ որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի բռնության կոչ էր անում, ասելով լայվով եկել է քաղաքացու վրեժի ժամանակը, երբ որ Նիկոլ Փաշինյանը հակասահմանադրական կոչ էր անում, գրավել սահմանադրական դատարանը եւ բոլոր դատարանները, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում էր ինչ ուզենամ թափ կտամ, երբ որ ասում էր բորձյուր այնքան կլիզեք, որ 5 տարվա սանեպիդկայանի ուրեմն աշխատամաքրման աշխատանքները կկատարեք, երբ որ հերթական մի պատգամավոր Էդգար Ղազարյանին ասում էր լեզուդ կկտրեմ, մեկ այլն էլ ասում էր գլուխդ կջարդեմ, երբ որ պատգամավորը եւ նրա ընկերները եւ նաեւ ազգային ժողովի նախագահ դատապարտել են 3 կատարվածը հանրային տրանսպորտում քաղաքացուն անվանելով ոչնչություն, Արթուր Հովանեսյանի նկատի ունեք, քի թական չկա, եւս դատապարտել է Վահագն Ալեքսանյանը, եւս դատապարտել է Վահագն Ալեքսանյանը, ով դահլիճում նստած կարծեմ գեներալին, հա, Սեյրան Օհանյանին կարծեմ ինքներ դիմում արայով, ինչ որ բանկա բութուլկաներ էին շպրտում պատգամավորների վրա, ինչ որ ցլամարտի պրիոմներով քացիներ էին տալիս, վիդիտիլի որոշել են դատապարտել քաղաքացուն, ով ընդամենը խոսքով իր վերաբերմունքն է հայտնում այն իշխանության ներկայացուցչի հանդեպ, ով որ այն իշխանության, ով բայրակթարների տակ սպանել է նաև 3 տրանսպորտում իր տեսակետը հայտնող քաղաքացու ընկերներին, հարազատներին եւ մերձավորներին։ Այդ դեպքում հարց է առաջանում, նույն Նիկոլ Փաշինյանը, նույն իշխանության տարբեր ներկայացուցիչները, որ երեք մեկը մյուսին հերթ չտալով դատապարտում էին, ընդհանրապես կրկնում եմ, վերբալ խոսքը քաղաքացու առանց բռնության, առանց բռնության կոչի, ով ասում էր դուք ուրեմն
դե իրավունք չունեք հանրային վայրերում երևալ, որտեղ ըստ իս դուք են իշխանության ներկայացուցիչն եք, ով մեղավոր է այս արհավիրքի համար, այդ նույն падգամավորները, ինչի չէին դատապարտում նույն Նիկոլ Փաշինյանի բռնության կոչերը, նույն իրենց ուրեմն խմբակցության անդամների քացիները ազգային ժողովի ուրեմն դահլիճում, հասկանում եք իրավիճակը իսկապես կատաստրոֆիկ է, երբ որ Նիկոլ Փաշինյանը չի կարողանալու այլևս այս ցասումը պահել բանկաբութուլկայում, ինքան թատ փորձում է ռեպրեսիաներով ռեպրեսիանել, ունի իր կարմիր գծերը, ռեպրեսիանել ունի իր հնարավոր լիմիտը, սա ռեպրեսիա է, ինչ որ կատարվում է Արմենի հանդեպ, որ ուզում են Արմենին սպանել, ուրենք հասել, որ Հայաստանի դատական համակարգի ոսումա բռնապետ Ալիևը վկայակոչելով դատարանի դահլիճում մահացած պրոդյուսեր Արմեն Գրիգորյանին, ուրեմն պատկերացնում եք ուր ենք հասել, երբ որ սուլթանը, ռազմական հանցագործ սուլթանը Հայաստանի ժողովրդավարության իրավապահ համակարգին գնահատական է տալիս։